Մոլորակի 8 միլիարդ մարդկանց 0., չգիտեմ քանի տոկոսը տեսած կլինի Շառլին։ Ես այդ 0.-ով սկսվող բախտավորների մեջ եմ։ Նյութի ամենահամով կտորը պարզ է, պահել եմ վերջում, բայց խորհուրդ կտայի համբերատար լինել, մինչև հետաքրքիր բաներ էլ կան։ Եվ այսպես միակ ու անմոռանալի այդ օրը սրանից 24 տարի առաջ էր դեկտեմբերին Փարիզի համագումարների պալատում։ Շառլը հայտարարել էր մեծ բեմին հրաժեշտ տալու եւ վերջին համերգաշրջանի մասին։ Համերգներից մեկին շանսոնյան հրավիրել էր Հայաստանի նախագահին եւ ամենայն հայոց կաթողիկոսին։ Ներկա էր նաեւ Ժակ Շիրակը, արտիստիկ ինչպես զտարյուն ֆրանսիացի։ Ես մենակ էի առանց օպերատորի մեծ բետակամեսփի կամերայով, առանց շտատիվի, դեսպանության աշխատակիցները բնականաբար զբաղված էին գլխավոր անձով, սա ասում եմ, որ ներողամտորեն վերաբերվեք կադրերին։ Նկարել կտրականապես արգելված էր, համերգից ինչ-որ պատառիկներ էին կարողացել փախցնել, էնել անվտանգության աշխատակիցների թիկունքից։ Եթե չեմ սխալվում, միայն TF1-ին էին թույլ տվել նկարել։ Ընդմիջմանը Քոչարյանն ու Շիրակը իջան մայստրոյի մոտ հանդերձարան։ Փոքր սենյակ էր, չեմ էլ պատկերացնում, թե այդքան մարդ ոնց տեղավորվեց։ Ցավոք ֆրանսերեն չեմ հասկանում, լսելու ժամանակ էլ չկար, վայրկյանների ընթացքում ֆրանսիական անվտանգությունը ինձ հենց օթերով վերցրեց, տեղափոխեց դուրս։ Բայց շատ կարևոր է, թե ինչի մասին էին խոսել Ժակ Շիրակը եւ Շառլ Ազնավուրը։ Բանն այն է, որ Ֆրանսիան ձգձգում էր ցեղասպանության ճանաչումը, ու այդ պատճառով Շառլը այդ տարի 2000 թվականին հրաժարվել էր երգել Ֆրանսիայի ազգային տոնին, Բաստիլի գրավման օրը։ Ինչպես հայտնի է, 2001-ի հունվարի 18-ին Ֆրանսիայի ազգային ժողովը միաձայն ընդունեց օրինագիծը եւ հունվարի 29-ին նախագահ Շիրակը ստորագրեց այն։ Ֆրանսիան օրենքի ուժով ճանաչեց հայերի ցեղասպանությունը։ Ամենայն հավանականությամբ Ժակ Շիրակը այդ սպասվող օրվա մասին էր պատմում Ազնավուրին։ Սկսվեց համերգի երկրորդ մասը։ Ես ունեմ երաժշտական ունակություններ, լավ կրթություն, ու շատ դժվար էր աշխատել, չապրել այդ պահերը, մնալ սառնասիրտ օպերատոր։ Հետո Երևանում նյութը եթերի համար պատրաստելիս ընտրեցի իմ ամենասիրելին Շառլի երգացանկից, Ամենեմուան, կներեք ֆրանսերենից համար եւ այլն։ Toute ma vie que le ciel lui a. J'aimerais bouiller ce lit environ de bord. Emmenez-moi au bout de la terre, emmenez-moi au pays de merveilles. Il me semble que la misère serait moins pénible au soleil. Dans les bars, à la tombée du jour, avec les marins. Quand on parle de filles et d'amour, un verre à la main. Je perds la notion des choses et soudain ma pensée m'envoie un merveilleux été sur la grève. Où je m'attends dans les bras l'amour qui comme un fou pour te demander moi je me tout dans mon rêve. Quand les bars ferment, que les marins rejoignent leur port. Moi je rêve encore jusqu'au matin, debout sur le bord. Emmenez-moi au bout de la terre, emmenez-moi au pays de merveilles. Il me semble que la misère serait moins pénible au soleil. Emmenez-moi au bout de la terre, menez-moi au pays de merveilles. Il me semble que la misère serait moins pénible au soleil. La